Ձեր ռադիոյի եթերում միջին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն Տիրանոկ Մագյոզյանի հեղինակային կիսալուսնի Մարիամ Մուտա հաղորդաշարն է։ Բարիօր, ծաղարումն աշխատում է Լяна Խաչատեյանը։ Բարև ձեզ, Բարոյ Լոկմագյոզյան։ Բարձ։ Ամ մեր հաղորդման ավելի ճիշտ ձեր հաղորդման հա ընթացքում ես գիտեմ բազմիցս արդարձել եք Թուրքիայում իշխող ընդհանրապես ղաղապարախոսություններին, բայց այսօր կուզենայի մի փոքր, այսպես ասենք, համեմատական հայացք գցենք։ Եթե կհիշեք մեր ժամանակին սովորացնում էին, որ Թուրքիայում է իշխում հապամ Թուրքիզմ ղաղապարախոսությունը, Հայաստանում այս մասին խոսեցին Երևի թ ամենա ակտիվ Արցախյան պատերազմի տարիներին, երբ որ շրջանառվում էր մեկ ազգերկու պետություն, այսպես կոչված Ա, եզրույթը, վրա, այս երույթը որը հիմնված էլ բնականաբար պանթուրքիզմի վրա հա այս գաղափարի խոսության վրա այսինքն թուրքիան ադրբեջանը միասին եւ հետո արդեն կმიანան թուրքական երկու պետությունները դրան հետո տարիներ հետո դրան կարծես թե եկավ փոխարինելու դաութողլուի ներմուծած նեոօսմանիզմը, հա, եթե սխալվում եմ հերինակի առումով, խնդրում եմ ինձ ճշտեք, ուղղեք, նեոօսմանիզմը ու զրո խնդիրներ հարևանների հետ, mm -hmm. այսօր կարծես թե այսօրվա Թուրքիանը, երբ նայում ես երկու գաղափարախոսությունների առանքում սեղմված մի Թուրքիա է, այնտեղից հերվից зерքով է մեզ անում նաև կեմալիզմը որը կարծես թե գնանով ավելի է հեռանում եւ ի՞նչ կա այսօր այսքան այս բոլոր գաղափարախոսությունների առանցում ինչպես է գործում այսօր բա թուրքակաների տան եւ ը քulturalական քաղաքականությունը որն է դուրկական, որ հիմա գերիշ խո ընտրեմ Այո Օսմանյան դասություն վերջավորությունից ոչ մինչեւ այսօրվա այս Թուրքիան մինչեւ Թուրքիայի մեր օրերը Թուրքիան անցավ մի քանի Իզմերով յարգե ոսմանիզմ կար այն ժամանակ որ ոսմանյան գաստրություններ հետո եկավ տուրանիզմի գահաբար խոսությունը թյուրքիզմի տուրանիզմի հետո նրանք էլ որ վերացան այսինքն՝ падրազմից հետո իթիադի ուժ վերացավ իդատը anta ta ansav արդեն եկավ մուստաֆա կեմալ ատաթյուրքը այս անգամ եկավ կեմալիզմը կեմալիզմը ավագին ժամանակ շարունակվեց մինչև այս կրոնական թեկում ունեցողները նորից իհայտ եկան եւ իշխանության գلول անցան եւ իրենք սկսեցին էլի նեո-օսմանիզմ կառուցել այս անգամ սակայն երբ երդոանը խնդիրներ ունեցավ ֆետուլահ գյուլենիյեթ այդ նեո-օսմանիզմն էլ մի քիչ շեղվեց իր ճանաբարից այն քան իր արդեն իհարկե Դավուտը օլուն չկա, որովհետեւ Դավուտը օլուն հավատարիմ մնաց գյուլի հետ միասին Ֆեֆետուլլահ Գյուլենին եւ մի կողմ քաշվեց, չնայած Դավուտը օլուն իմիջալոս նորից գալիս է ինքը նոր կուսակցության հիմնեց։ Էրդուանը այս անգամ հարեց նորից դե բի կեմալիստները եւ քանի որ բայց ինքը իր ուղությունը ունի քիչ թե շատ հիմա մենք ապրում ենք դերասացի նման երկու ծառայի վիճակը Եմ Մամիկիչ ոսմանիզմը իր քաղաքականության մեջ է, մի քիչ կեմալիզմ կա, մի քիչ այն է araştıtanum, մի քիչ այն է araştıtanum, ցավ այն հիմնականը իհարկե իր գործերն է araştıtanum։ Դա պետք է լո Էրդոանիզմ է araştıtanum։ Այո, այո, Էրդոանիզմն է araştıtanum։ Արդեն ինքը ընդունված է որպես շեֆ ռեյիս են ասում, այսինքն դա մեռես բառն է։ Իմ ճոծ միջոցը համ կարելի է համեմատել հայկական այս խոսակցական շեֆ ջան, հա, այդ շեֆի, հա։ Այո, այո, ռիս, ռիս նոս։ Ահա։ Իմ ճոծ ազգային շեֆ մի անգամ ունեցել է Թուրքիան, դա էլ Ինենյուն էր Աթաթյուրքի ծած։ Իսմետ Ինենյուն։ Հնարին գոճում, գոճում ի միլի շեֆ դա ազգային շեֆ է նշանակում։ Ահա։ Այսին շեֆերը pakas չենի արկի Թուրքիան, որովհետև թուրքերը այսօր էլ չեն ըմբռնած թեինչը իրականում ժողովրդավարությունը այսօր էլ ղեկավարը իրենց հայրն է, իրենց մեծն է, եթե օրինակ հատկապես դեմիրել շատ էր ծիրում դա, երբ ժողովրդի մեջեր մտնում, ժողովրդը գալիս համբուրում է իր ձերկը, իր փեշերն էին համբուրում եւ այլն, դա կայեկած է հենց Օսմանյան ղասության ժամանակաշրջանից, եթե որ իշխողը թակավորը սուլտաններ իրենց հայրը իրենց ամեն ինչ իրենց աստվածը այսօր նորից այդ ձևով են նայում ժողովուրդը հիմնականում իրենց ղեկավարին որին կնտարե... իրենք են ընտրել Այսքան կարելի է ասել, որ չկա այդ քաղաքացու պահանջող քաղաքացուկացված, այլ ավելի շատ մեծ massimod կա ինչ-որ առաջնորդ փնտրելու, առաջնորդ, որի հետևից կգնան, այլ ոչ թե voirs կպահանջեն աշխատանք կատարել։ Ճիշտ է, դա այդպես է։ Եվ այսպես ասցի, որ ոչ միայն առաջնորդ, այլ հայր Ու օկի հայ։ Ես դենց էլ կոճում էին օրինա կոճում են եւ կոճում էին իրենց ղեկավարներին։ Պապայ են ասում, հայերեն կոճում։ Այսօր իհարկե մի քիչ ռեյս են ասում, այսօր շեֆ են ասում։ Օսմանյանը azizing, Օսմանյան գեսություն, Օսմանիզմը կար, հետո եկավ իհարկե Թուրքիզմը, Թուրանիզմը, Թուրքիզմը, Թուրանիզմը հիմնականում Թուրքիայից դուրս չկավ, դա շատ է դակիր է։ Թուրքիայից դուրս առաջացավ դա։ Հիմնականում օրինակ Ռուսաստանի տարածքում, Եգիպտոսում եւ այլն մի քանի ողքի մտածում են այս բաների մասին, որ Չի՞մի հիշում Թուրքմենստանի նախագահներ, որ կարծեմ ինչ որ ձեռառնող տոնով ասել էր շեղաճկերով գնացի կնորաճկերով եկ քեդ գալիս ձյերով այսինքն դա նաև այդ Թուրանիզմի գաղափարին ինչ որտեղ, չէ՞, ձեր Դակ թուրանիզմ, թուրանիզմի գաղափարին դեմ էր իհարկե, այն առումով դեմ էր Թուրքիայից։ Բուրդքը կարող լինեն առաջնորդ թյուրքական ազգերի։ Ճիշտ է։ Թուրքիայի սխալներ, երբ որ սովետական միությունը քայքայվեց, թուրքերը նկատեցին շատ մեծ շանս իրենց արջը, եւ քանի որ բոլոր այդ թուրանական ցեղերը երկները ազատ ազատվեցին, ասում էին, ահա, եկավ այն ժամանակը, մեր շանսն է բոլորի մեք միա նելու ենք <coughs> սկսվում բոլորը գողմին քանի որ Թուրքիային դեստում էին բա, բարձր եվրոպական երկիր <coughs> դեսություն զարգացած եւ այլն սկսվում գողմին հետո ես նկատեցի որ չի այդպես չի Թուրքիան այդպես չի մտածում Թուրքիան մտածում է որ մի Թուրքիա մի թուրան լինի որը կենտրոնը Թուրքիայում է գտնվելու Անկարանը եւ իրենք են դերդիրական դառնալու այն ժամանակ արդեն Ա, հետ կանգնեցին այդ բանից ասի մենք նոր մի հատ ծiroչից փրկվել էինք մի հատ մաստքնած կայսր բայց փրկվել էինք մենք երկրորդ դեր չենք ուզումներ վրա եւ դրա համար այդ այդ ցելությունն էլ հենց այդ ժամանակները այդ արումովեր որ դեմիրելը ուզումեր դեմիրելները ուզումեր համոզեր ժողովրդներին որ եկեք միասնություն հիմնենք եւ այդ լակոնիկտ օնոֆ ընդունեց իրեն ասեց շեջախ շեղաճկերով գնացիկ գլորաճկերով էլ դիով գնացիկ վասավառնագոր եկա այսինքն շատ փոխվել եք դոկտոր դուք արդեն մեռոնցի չեք ուզեց ասել դա իհարկե բոլորը հասկացան այդ մեսաժը դեղը դեղ հասավ իհարկե առաջ իմիջալոց դա ասեց հենց դեմիրելը իչավ օթագայան հենց իգնատիրից իչավ այդ խոսքերով դիմավորեց իրեն ու միանգամից կտրեց ամեն ինչը սակայն հիմա ուրիշ ճանաբարներով են առաջ գնում թուրքերը, ուրիշ ճանաբարովներ են ուս փորձում են այդ նույն միասնությունը անել, ու կամած կամած ոնց ոստի հաջողվում են, հաջողություններ ունին հայտարումով, օրինակ թուրքական լեզվի մեծ կոնգրեստներ են անում եւ այլն։ Իթունական դիպրոսները կարող են իրենց դերը խաղալ այդ շարժման մեջ։ Կյուլենական դիպրոսները ոչ թե թուրքական թուրք турկիզմի տուրանիզմի առաջխաղացման համար էր այլ այո կրոնական այլ մահմեդականության իստամի առաջխաղացման էր իսկ այսօրվա թուրքիանն այսօրվա քաղաքականությունով դեմ է գյուլենին եւ դյուլենական դպրոցներին եւ ամեն ինչ անում է որ այդ երկրներն են փագեն դյուլենական դպրոցները իմիջելովս նոր բան են իրենք էլ հանարել երդուանը Իր դպրոցներն եմ ածում, Թուրքիան իր դպրոցները, ասում են, մենք ցես գտանք նորից շատ որակավոր դպրոցներ, Güleŋ Gülenakanları փակեք, մենք ծս նույն որակով, նույն բարձր որակով ուրիշ դրոցներ գտան եւ իրենք սկսում են այդ դրոցներով այս անգամ ոչ թե իստամը քարոզել, այլ թուրքականությունը քարոզել։ Դեսեք, ոնց որ ասեցի, լավ է կարողանում են կամա անց կամաց մտնել այդ առումով։ Սկսում շատ մեծ խաղ գործեցին իհարկե, շատ կոպիտ մոդեցան այդ հարցին։ Հիմա շատ նոր ծավերով, օրինակ ջանդարմարի միացում են անում, այսինքն կամած կամած բանակել են միացնում եւ այլ այդտեղ շատ բաներ կա, մենք մի անգամ հաղորդում արել էինք այդ ջենդարմարիայի միացման հետ կապված, հենց մեր այդ ապրիլյան քարոյա այդ բادرազմի ց հետո խոսել ենք դրամասին։ Վերադառնալով Թուրքիայի այդ Իզմերին, իթաթական ժամանակ հատկապես թուրանիզմը, փանթյուրկիզմը զարգացավ, իրենք, վերցրեցի, իրենք վերցրեցի, վերցրեցին մոտավորապես 1880-ական թվականներին իհայտ երեկել այդ գաղափարախոսությունը, իրենք շատեշտ վերցրեցին, վերցրեցին ռազմիեն գաղափարախոսությունը, այն այդ գաղափարախոսության գրողներին, այդ գաղափարախոսներին։ Եվ եթե ես անունները նշեմ այդ գաղափարախոսներին եւ իրականում որտեղից են այդ մ articles-ը դեսնակ դե համարի ոչ մի турք չկա։ Օրինակ առաջին հերթին մենք մենք պետք է եթե թուրքչ ից այսինքն թուրքական ոդունից խոսենք զիա գալպի անունը պետք է ասենք թուրքականության հիմունքները գրող մարդը եւ գլխավոր գաղափարախոսն է այս գաղափարախոսության Թուրքիայում եղած եւ այսօր էլ ընդունվում է որպես հայրը։ Զեյաքյալը քալպը քուրդեր։ Հետո աջի, չէ՞։ Հետո գղրիմցի Իսmail Գասպրալը։ Որոնորից եկավ Թուրքիայից, այսինքն Օսմանյան գասրությունը այս ժամանակ։ Որը թե թաթար Յուսուֆ Աքչուրա, բաշկիր Զեկի Վելիդի Թոգան, ազերի Ահմեդ Աղաօղլու, Ղազանցի թաթար Սադրի Մաքսուդի Արսալ, իրաննով փողոց գա այսօր Թուրքիայում։ Մյուսները էլի իհարկե։ Ղազախ kazak Mustafa Chokayev օրինակ եւ այլն եւ այլն այսպես է մարտիկ էին եւ հետաքրի ինչ է այդ գաղափարախոսության դեսաբաններից ամենագլխավորներից մեկ ամենակարողանած մեկը մունիստեկինอัลտներ սա թուրքական անուն ազգանունը, բայց դա իրական անուն ազգանուն չէ այդ մարդը։ Իրական ազգան, անուն ազգանունը Մոիս Քոհեներ, այսինքն հրիայեր ինքը։ Իմիջած ոչ թե թուրքացած մուսուլմանացած էր, այլ մաքուր ցարին հրիայեր, որը գրեց, որը գաղափարախոսներից որ մեկն էր եւ դեսաբաններից մեկն էր։ Իհարկե այստեղ ը բēcը բակասի նաև մի հատ հայ Հակոբոյանն էլ կար իհարկե այն մարդկանցից մեկներ, որոնք Թուրքիայում այն ժամանակ հիմնեցին մի միություն турկականության, հայկական փառախոսության առաջնանելու գործուն։ Դրան ավելցեն իհարկե նաև երկրի ներսից մի քանի ոքի, Մեհմեդեմին օրինակ, Յորդակոğlu, Մեհմեդեմինը գիտեն հայերը այն արմավոր Աթաբանի գոմիտացի այդ մոդեր ինքը եւ այս իմ ես նաեւ գոմիտաց ուսումնասիրած չէ գոմիտացի ուսումնասիրություն եր ժամանակ իհայտ բերեցի մինի բանաստեղծության հիմն վրա կերված կոմիտացիան երկ турքերեն երկ բայց նաեւ իդատերակի ղեկավարներից մեկն է իհարկե համդুল্লাহ սուպիթանը övergar որը նորից իդատերակի ե գլխավորներից մեկն էր բարտաստիճան Մարդկացի։ Իհարկե հալիդե էդիպը ադվարը եւ ադնան ադվարը պետք չէ մօրանալ։ Հալիդե էդիպը ադվարը գրող էր, քին գրող եւ առաջի քին գրողներից Թուրքիայի եւ Թուրքիո ժամանակագիտ կնոջ իդոլներից մեկը ադնան ադվարն էր Իրամուսիններ, նրանք էլ իտատերակի մաբաներին անդամներին սակայն սրանք հարում էին այն խմբին, որոնք ուզում էին հայկական հարցը անարուն անարյուն կերពով դուցել, այլ ասինքն հայրին ոչ թե գոտորեն, այլ ծուլել։ ըհա և Ջեմալ Паշանն էլ նույն մտայնության դերեր ուզում էր օկտեվեր հայերից, որովհետև գիտեն որ հայերը ստեղծարար ժողովուրդ են, խելոք ժողովուրդ են, ասում է, որ են որ են, մենք հավել լավ եմենք չսպաննենք այճող, չվերացնենք, այլ ծուենք, թուրկացնենք այճ ժողովրդեն մե մեծամարավելի լավ գտնի բայց իհարկե եթե լաթը Էնվերը եւեն դեմ էին կաննել դրանց եւ իրենք այդ փանթուրկական գաղափարախոսության հիմնարար առաջնարար նաեւ ցեղասպանություննա փանթուրկական գաղափարախոսությունը շարունակվեց իհարկե ինչեւ հետակայում նաեւ երբ որ նուրի պաշե գլխավորությամբ զորքերը հարցակվեցին նորից Հայաստանի վրա ու հասա ինձև Բաքու եւ գտորեցին 30000 հայ եւ այնտեղ հիմնեցին Ադրբեջան Երբ անը երկիրը Ադրբեջանի Հանաբեյությոյն ու մուսավատականների հետ միասին Իմչալուց ես հանդիպել եմ մի բանի մի գրությանը որտեղ ասում է որ ասում են որ երբ որ թուրքերը հայերի այդ բանաստուկ բանակցությունների ըննստած ի՞չ ես եթե չեմ սխալում կամ Նուրի պաշա Նուրի պաշան չգիտեմ կամ էլ մեկ ուրիշներ այդ իրենցից Հայեր ասում է որ հայեր ասում է իմանցեք ասում մենք նման ծրակիր ունենք փան турկական մենք մեծ Տուրան ենք կազմելու mm -hmm. մեր բոլոր ջանքերը դրան են իմ իմնված և, և, եւ այդ ճանապարհի վրա միայն դուք եք մեզ հանգարում եւ այո իսկապես եթե նայեք քարտեսի վրա կտեսնեք որ քինական բարիստներից ոչ Թուրքիայի արևմտյան սահմանը թուրքական պետություններ են եւ առանցում միայն Հայաստան ու յարգի հյուսում են մի հատ վրաստան կան։ Այսինքն մենք ենք խնդարում, մենք միշտ ենք խնդարել ենք, այսօր էլ խնդարում ենք իրենց այդ թուրանիզմը, ուրանական պետության հիմնելու։ Դա հեշտ է լուծվում այդ տնտեսական ներխուժումն ապա թեն կարծես թե ճանապարհը իրենք բայց այո այո, այո իհարկե <small> այդ արումովաշխատում են իրենք դրա մասին մենք խոսել ենք սակայն իրենց գլխավոր իրենք իրենց գլխավոր հակառակորդը տեսնում են հայերին հայերն են այստեղ այն բանը որ չեն կարողանում մարսեն եւ այն ժամանակ էլ հայերեն ասել են որ դուք մեր ճանապարին եք կանգնած այս ծրագիրին կամ դուք կամավոր կկաշվեք 1-1 կոմ ճանապար կբացեք մենք կմիանանք կամ էլ մենք մեզ կկաշ ձեզ կկաշենք 1 կոմ մենք ձեզ կվերացնենք ու մենք կգបացենք մեր ճանապարը այն ժամանակ երբ որ ուժերին այդպես էին արտաձվել հայերեն այնտեղ տեսնում ենք որ այդ գաղապարախությունը կա եւ դժպախտապար այսօր նորից և դերևս կան մարդիկ Հայաստանում անգամ շատ խելոք մարդիկ գիտնական մարդիկ պատմաբաններ եւ այլն որոնք այն կարծիքին են որ դա հնացած գաղափարախոստություն է Թուրքիան այլևս հեռացել է ես բոլոր նրանց գասի որ նի մի քիչ դժվարանում բացեք մտեք ինտերնետ բացեք թուրքիա պատմության այդ կայքը թուրք ծագումը թուրքական պատմության կաճը այդ ինստիտուտի այդ կայքի չէ եւ նայեք դե այնտեղ ինչը գրված այնտեղ կա այդ գաղափարախոսությունը այսօր է ասինքն այդ գաղափարախոսությունը իրենց հիմնական գաղափարախոսությունն է այսօր է դա գարնայ եւ դե կեմալիզմի մեջ է քեմալիսներն են այդ գաղապարախոսության գոմնագիստերին սակայն ուղղակի չին ցույց տալիս նրանք բայց այդ գաղապարախոսությունը կար թուրքջուլի թաթաթուրքին հիմնած գուսակցությանը ժողովրդահանապետական գուսակցության հիմնական ուղություններից մեկը իմջալուծ 6-ած բան նետ է նետե նա նետ սլակներ են Իվ, այդ ցուսակցության դրոշի բանա այդ կերպի մեջը այ մեն մեկը մի բան է նշանակում որոնցից մեկը թուրքջյուլյուկ է թուրքականություն այդ թուրքականության գաղափարախոսությունը ինկած է հիմքում այդ ցուսակցության ատաթյուրքի հիմնած ցուսակցության Եվ այնտեղ է Գերեվաթը, ինչ է այդ գղապարը, Թուրքի գղապարը եղել եւ թիմալիդի գղապարա գղապարա հոստիան մեջ նաեւ այսօր էլ կա եւ իրենց ամբողջ գործունեությունը ինչ էլ որ անում են ուղղվածը դրան, ի միջիայից այդ դեպրոցները որ ասեցին, ջանդարմայի միացումը, լեզվի այդ կոնգրեսները եւ այլնեւը Դեستمեք որ ոչ թե եթեби Եվրոպա է ուղղված այո турքերը միշտ իրենց հայ հայացքը հարած են դեպի Եվրոպա, սակայն բاحատկապես Բալկանյան բարություններից հետո թողեցին այլևս դա իրենք ուղացին իրենց հայացքը հայացքը դեպի արևելք։ Եվ այսօր էլ իրենց հայացքը ուղղած են դեպի արևելք, դեպի турանիզմ, դեպի թյուրքիզմ, դեպի турկականություն եւ իրենց բոլոր ցայրերը ուղղված է այդ արómավ այո կարող է մանր մຸນո շեղումներ լինի այս օրվա կոնյուկտուրայից գախված <muchei> բայց հիմնական ուղղությունը այնտեղ է այսինքն թե աճ թեկվեն թե ցած թեկվեն իրենք իրենց ուղղությունը առաջ գնալն է եւ գնում են առաջ ոնց որ ասենք բանը արագաստանավերը արագաստանավերը ուղիղ չեն գaragnan, որովհետև կամուց է գախված։ Իրանք 1 աճ 1 ծախ 1 աճ 1 ծախ անելով ուղի են գնում։ Այ այս ձևի ել Թուրքիա գոթական քաղաքականությունը առաջի գնում դեպի טורանիզմ թեպի մեծ դուր։ Իսկ այս դեպքում նեո-օսմանիզմը դա ի՞նչ է նեո-ոսմանիզմը շեղում էր իհարկե դրանից, որովհետև դա արդեն նոր մարդիկ եկան կառավարությանը, եւ դրանք այդ հին, այդ կեմալիստական, այդ հիմնական առաջին օրվանը ստեղծված Թուրքիայի ժառանգության հետ այնքան էլ կապ չունին, ընդհակառակը կեմալիզմին դեմ էին, Մուստաֆա Քեմալին դեմ էին իրենք գրոնա Կանթեկում ունեցողներ ունեց գրոնամոլները իրենք ուսացին նոր ոսմանյան պետություն հիմնել, սակայն այդ բոլոր թուրքական պետություններն էլ իստամեն դավանում, այսինքն այնտեղ էլ 100%-ով չի վերացած այդ touranական գաղափարախոսությունը, սակայն դրված է հիմնականում ավելի շատ շեշտը գրոնքի վրա այո եթե նաիլ թուրքական պետությունը եւ մուսուլման է կարող են նրանց հետ են միանան որովհետեւ մենք ծկտում ենք բոլոր մուսուլմանների միությունը ոչ մի են բոլոր թուրքերի միությունը այլ բոլոր մուսուլմանները եւ բոլոր թուրքական պետությունները լինում են դրա մեջ ը սաթլավ այսինքն իսկ կարելի է դիտարկել որ նեո-օսմանիզմը գոն է այդ զրո խնդրի <խնդ> հարայվանների մեջ հա քաղաքականությունը որ դա պարզապես ինչ որտեղ նայեւ դա ու թող լույի կոգմից առաջարկած այսպես ասենք պաթետավորում էր իրենց հետագա քայլերին որը փաստացի չստացվես, չէ? Ես ինչպես չստացա։ Ճիշտ է, ինչ որ արումով ճիշտ է, հա՞, դա։ Որովհետեւ այդ զրո կղաղափար քաղաքականությունը դա Դավիթ Աղվերյանի քաղաքականությունն է, այլ Ֆեթուլահ Գյուլենի քաղաքականությունն է։ Ուհ։ Ֆեթուլահ Գյուլենի քաղաքականությունը այսպես է։ Բոլորի հետ շատ լավ հարաբերություններ իմնեք։ Ֆեթուլահ Գյուլենը յերևի առաջին կամ առաջիններից մեկն է, բանը, մուսլմանական առաջնորդներից, որոնց գնաց ապապայի տեսակցություն ունեցավ, շատ լավ տեսակցություն ունեցան եւ են, եւ ֆեթուլահ Քյուլենը ասում է, որ բոլորի հետ շատ towarzաբերություն ունենcsc, ոչ մեկի հետ արճակատման չի չգնաց։ Անկամ եթե ձեր ճշտամին է, իրահետ խաղաղություն կընկێت, իրահետ լավ ըկեվայլան ու կամած կամած առաջ գնացեք։ Երբ որ նրանք նկատեն, թե դուք արդեն ամեն ինչ ձեր ձեռքում եք կենտրոնացել, արդեն ուշ է լինելու իր anthracամա։ Այսինքն դա զուգագի իրականում։ Այո, իրենք ուզում էին զրո պրոբլեմ հարևանների հետ այլ այդ զրո խնդրը իհարկե առաջի հերթին դա զրնդույ եր բոլորի համար բոլոր հարևանների համար ով չի ոզում խաղալին օրինակ մենք մեզ համար էլ զրնդույը միշտ գاگալի ասել որ Թուրքիա հանրապետության ժամանակաշրջանի ամենալավ ժամանակներ որը բանը Թուրքիայում ապրող փոկրամասությունները ունեցան անգամ քրտական հարցը լուծվում էր համարյա թե Սակայն նիհորք է դա ժամանակավոր է կամ աստղում։ Բոլորը սպասում էին, որ այ ոնց որ թե կարծես թե Թուրքիան ինչ որ փոփոխություններ է իրոք ուզում։ Հաստատ պիտի լիներ փոփոխությունների արկե։ Սակայն վերջնականում դա մեզ ձեռնդուի արդեն չէր, դա ուրիշ խնդիր։ Այո, այսօրվա համար դա գիտեք, եսիմ չիման, բանի նման է, եթե մենք այսօր ոչխարին գերագրում ենք, բահում ենք 01, դա չի նշանակում որ վաղ չենք մորտելուն նրան։ Դա էլ դենց է։ Ինք թթուլակ Q-ն ու ու գյակի asun-ն է։ Բարի կամացեք, լավ, առաջ գնացեք, դու կամաց, կամաց ձեր կգանց գանցնեք ամբող ամեն ինչը ու հետո մի օր եթե նկատենթե, բայց ամեն ինչը մենք մեր ձեռից տվել ենք, արդեն ուշ է իրանց համար։ Արդեն ոչինչ բան չեն կարող անել դրա դեն տաե քաղաքականությունը եւ այս զրո քաղաքականության բանը արգասիկը դրա բդուղները մենք տեսանք այստիրիայում ինք դուք հիշում եք Երևի ինչպես էր Էրդուանը ողջագուրվում Սադի հետ ասում էր եղբայրս Սադ ինչ եղավ հետո շատ կարճ ժամանակ հետո ասեց Սադը սատանն է Սադին պետք է վերացնել եւ այլն տաեր Իհարկե նա սկսեց դա ոչ թե Ֆեթուլահ Գյուլենի քաղաքականության հիման վրա, այլ հետո ընդհակարակա։ Դա շատ շուտ էր, շատ շուտը սկսեցա։ Ու իշ, իշ, իշ կարելի է եսեմ հասկանամ, ծեր ասածից Ֆեթուլահ Գյուլենի քաղաքականությունը հստակորեն առաջ էին տանում Դավթողլուն, Ահմեդ Դավթողուն եւ Աբդուլահ Գյուլը, որ երբ գալիս էր Երևան, նա իրոք ուզում էր Գյուլենի քաղաքականությունն առաջ տան։ Ճիշտ է և yeah, եթե uh, yeah, երդոանը գյուլենի քաղաքականությունով առաջ կնար, նա պիտի բադերազմ չհայտարարեր Սիրիային, որովհետև գյուլենի քաղաքականտա մեջ բադերազմ չկա։ Անթակարակը, տեսեք առաջի հերթին, երբ որ եղբայրությունս կսկսան անել ճակերտավոր Սադի հետ, որոշեցին իրար հետ Թուրքիա-Սիրիա հայասահմանի վրա գտնվող բոլոր ականները մաքրեն։ Այդ ականները մաքրուvec են, եւ դրա համար է Սիրիան անցավ այդ վիճակի մեջ, իհարկե որի մեջ այսուր գտնվում է։ Ականները մակրվել էին, հետո կամած կամած իրար հետ բare կամանալու էին, կնալ գալ, թեթե կոս գուցե մի պետությունը ստեղծեին եւ այլն-այլն, բայց այդ մի պետությունը գլիներ հենց թուրքական կողմի ձեռքում գյուլենականների ձեռքում հենց դա է խնդիրը ոնց որ ասենք թուրքերը ուզում էին միջին 아զիա ներթափանցեին բայց ինք իրենք լինեին ղեկավարը իհարկե ոնց որ հա. ասեցի սխալ արեցին որ սկսած իրենց միտքը արդայացեցին եթե կամած կամած մտեն այդ ու իրենք դառնային ավտոմատ կերբով ռեկավը այն շումնակ կլիներ մեկ էլ կտեսնեին որ այս անգամ էլ մոսկվան գնաց մի հատ անքարա եկա myer գախին բայց ոչ մի բան չեն կարողանանեն ոնց որ չեն կարողանան անեն այն ժամանակ սովետական միության դեմ չէ մոսկվայի դեմ ը գյուլենի հաղաղանությունը նորա նորանում ամի բաներ իր մարթիկ մտին էին ամբողջ այդ երկրների ղեկավար պոստերոն որ արդեն ժողովուրդը եթե անգամ արդեն նկատեր դա ինչը գտարուն անելիք բան չեր ունենալ որովհետեւ ղեկավարությունը կեննեն գյուլենի зерկոմ սակայն քանի որ բանը էրտունը հերացավ գյուլենի այդ գյուլենի ցեգյուլենական քաղաքականությունից եւ հարեց կեմալիստներին ոնց որ քիչ առաջ ասեցինք դարձավ կիսա կեմալիստ, կիսա ոսմանիստ այդպես մի բան եւ մի քիչ ոսմանիզմի կամ մի քիչ կրոնական քաղաքականությանը արաժտանում, մի քիչ կեմալիզմի, մի քիչ ազգային քաղաքականությանը արաժտանում, օրենք քրտերի նկատմամբ ազգայինն է արաժտանում, եւ ներսի նկատմամբ իր ներսի բանին այս ժողովրդի նկատմամբ ոսմանիզմն է առաջտանում եւ այն ասես մի խարխշտիկ մի բան է ստեղծած հիմնականում իր իր մեջ դա ավելի ավելի ֆունկցիոնալ Վահանակ է ունենում էլի ձերքի տակ հերակրավարման որտեղին որ սեղմակը գուզի կսեղմի եւ արդյունքում կստանա այն ինչ ուզում։ Այդտեղ միշտ էլ է Թուրքիայում ես միշտ ասում եմ երկու բանով ամեն ինչ կարասան, այս կրոնքը եւ ազգայնությունը եւ եթե նայեք Թուրքիո բաթմոթյանը սկսած ծ ոչ այսօրեն այդ երկու լծակը օկտագորձելով բոլոր գուսակցությունները բոլոր գուսակցական գործիչները առաջ են գնում։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Մեր ժամանակը մոտենում է իր ավարտին։ Ես Ձեր ռադիորոսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ Դուք դիտում եւ լսում եք Միջին Արևելյան Ուսումնասիրությունների կենտրոնի տենորեն Տիրանլոկ Մագյոզյանի հեղինակային «Կիսալուսնուի Մայրամուտ» հաղորդաշարը։ Տեղավարում աշխատեց Լիան Նախատարյանը։ Ցտեսություն։